Mesut արդեն երրորդ օրն է։ Էրիկաս համապատասխան գիշերն այսօր շատ լավ է քնել, ջերմությունը չի բարձրացել։ Ուղղակի մի խնդիր ունենք, չի կարողանում այլևս պարկած մնալ ու անընդհատ ձեռքից դուրս է բերում այս սիստեմայի արը կամ այսպես խառնշտորում է։ Հիմա մեկ վայրկյան մի հատ բացամ, նորից խառնել է իրար։ Անընդհատ լայը դուրս է բերում, տեսեք ամբողջովին արյուն էր եղել երեք, բայց դե հիմա մի փոքր մրգային այս բյուրեից էին բերել, մի փոքր կերել է, քնից նոր էր արթնացել, որ տվեցի, հիմա կթողնեմ, մի քիչ հետո նորից կփորձեմ, ինձ էլ իրենց իսպանական նախաճաշն էր, արագ-արագ կերեմ, սուրճից մնացել է, որ Էրիկին կարողանայի, հաց լոլիկով և ձիթայուղով, դա էր և հիմա էլ սուրճս գոնե կխմեմ ու կգա Էրիկին, որպեսի լողացնեմ։ Աղջիկներս, եկել ենք տուն, մեզ այսօր արդեն դուրս գրեցին, Էրիկին էկոգրաֆի արեցին, այսինքն սոնոգրաֆի արեցին, տեսան, որ լյարդը, երիկամները, ամեն բան տեղին է, ամեն բան լավ է, խանգարված չէ, իր ֆունկցիաները բնականոն կատարում է ու եկել ենք տուն, փոքր Էրիկը անհանգիստ է, մամայինք դեռ տանը չեն, մաման աղջիկներին տալ էր անգլենի, ես այս նույն հագուստով եմ, հիմա սպասում եմ մաման գա, որպեսզի գնամ լոգանք ընդունեմ, այս ամենը փոխեմ, թե պետ ընդեղ կարողանում է լոգանք ընդունել, բայց քան որ երեք արտուրը չէր եկել, ընդամենը երկու վերնազգեստուն է, արդեն մեկ Էրիկի վրա էի գցում, մեկն էլ իմ հակն էր, շատ հոգնած եմ, տեսակ գլուխս շատ ծանրացած է, հիմա մի փոքր կհանգստանամ, եթե զգամ, որ կարող եմ այսօրվա վլոգը տեղադրել, կտեղադրեմ, եթե ոչ, ապա կմնա վաղը։ Չեղել Էրիկ, սաղին վախացրեցի եկանք տուն, ու բավականին շոք է մեզ մոտ աղջիկներս, 23-22 աստիճան է, այդպես ասեցի տեղեկացնեմ, որ եկել հասել ենք տուն, կհանգստանանք, աղջիկներս կան մի հատ իրենցից էլ կարոտը սարնեմ, մամայի նույնպես ու անցնենք մեր բնականոն, դեռ պետք է խանութ գնանք երեկոյանականով, որտով այս քանի օրը բացակայել է, մաման ինչ կարողացել ընթացքում գնել է, պետք է գնամ խանութ անպայման, հուսամ այսօրի վիճակի կլինեմ, կգնամ, տեսնեմ աղջիկներս, մեկ անգամ եվ շատ շնորհակալ եմ աղջիկներս, այդքան ջերմ խոսքեր, հաջորդ օրերին սպասելու, անհանգստանալու, ձեր դրական էներգիան մեզ փոխանցելու, շատ շնորհակալ եմ սիրելիներս, հենց դա ինձ ուժ տալիս, որպեսզի գիտեմ, որ ինձ սպասում եք ու փորձում եմ ինչքան էլ հոգնած լինեմ, ինչքան էլ դժվար լինի վլոգը նկարել ու տեղադրել։ Ինչ ես տատոնը այդ բացել, հեն։ Մորացա, որ քո ձեռքեն ու ոտերի սախ սրես կելին։ Մորացա, Էրիկին այսօր դժվար լողացնեմ, վաղը մի փոքր անցնի, վաղը վեր կգնա կլողանա, չէ՞ տղես, տղեն, ուջ, ուրջան, մազերդ էլ երկար էլ աձակ, մի քիչ լավացի պապան կտանի կկտրի, չէ՞, դա ասա հաջող, Էրիկ ասա հաջող է, չես ասում, աղջիկներս, Էրիկը քանի խաղում է, երեխաները տեսեմ, հաց եմ սարքում, այստեղ աղացած միստ եմ դուրս բերել հաջող, ջարդը լասե բոջատոնը, հա, բայց աչքի հետ կմրմր ասոխից, այստեղ միստ եմ դուրս բերել, հիմա կավելացնեմ բանջարեղենը, ես ունեմ բանջարեղենից գազար, կարտոֆիլ, սոխ և սխտոր և համեմունքներ են ըստ ցանկության, մի փոքր չորահացը, մի փոքր չորահացը մալացած ավելացնում, հավկիտ և վերջ, ամենը հունցում եմ և տապակում, լավ կլինի, որ մեկ ժամ թողնենք սառնանում, բայց այսպես էլ է լավ։ Ճիշտ ասած հոգնած էի, բայց դե տեսնում եմ, որ մաման էլ է հոգնած, ես հիմա հացը կպատրաստեմ, հետո մի քիչ ինձանով կզբաղվեմ,
Այ հետո Արտուրի հետ տեսնենք, եւի եթե գա, այսքանները գործից շատ է բացակայել, այսինքն ճանապարհներին այսօր երկար կմնամ փոքր, որպեսզի ավարտի այդ ընթացքը, ես էլ էսպես հացը կպատրաստեմ, քնդրեցի որպեսի գրեչկա բերի Արտուրն իր հետ, բայց եթե հասցրես կվերցնի, կարող է խանութը փակել, ոչինչ ձակ։ Այդպես իրեն այս մասը պատրաստեմ ու ընթացքում կմիանամ ձեզ էլի։ Դե ինչպես տեսնում եք, իմ օգնականը Քրիստինաս ինձ հետ է, երբ որ ես գալիս եմ խոհանոց, կամ փոքրիկ իրաթորը կվերցնի, կամ խոհանոցի աթորը ու կգա կասի, մամա, ինչ անեմ, բայց ես ինչ անեմ, ու ամեն անգամ հետաքրքրություն ունի, օրինակ Վիկտորիան այդպես չէ, իսկ ինքը շատ է սիրում գա, մտնի խոհանոց, ինչ-որ բան անի, ժամանակ առ ժամանակ օգտվում է, դե բնականաբար նաև խանգարում է, բայց դա երեխա է, բանով պետք է զբաղվի, հետո այդպես նաև սովորում է, հա այս ամեն ինչին, դա էլ է պետք, ճանապարհին տուն գալուց մտածում եմ, որ գնամ տուն, հանգստանամ, որովհետև գրեթե 3 գիշեր կլիներ չեմ քնել, բազմոցին, իհարկե անկողինը մեծ էր, կարող էի 3-ի հետ քնել, բայց հարմար չէր, ամենուրեք լարեր էին, ու մտածում եմ, որ կարող է խորը քնեմ, երեխային վնասեմ, կամ լարից մեկ անջատվի, ամեն բան մտքովս անցնում էր, ու փոքրիկ այդ բազկաթոռին քնելով, եթե դա քնել էր համարվում, ճանապարհ մտածում կգամ տուն, կհանգստանամ, փոքր այսօր ոչ մի բան չեմ անի, բայց երևի թե խոհանոցը կարոտել էի, հետո հասկացա, որ մաման էլ է հոգնած այսքանի օր անդադ երեխաների հետ, տան գործ, դպրոց, պարապմունք, ես խոհանոց որոշեցի մտնել, պատրաստել, մի փոքր մտքերով սկսելվեի, ինչն էլ որ եղավ, թեպետ որ հոգնած է, մարդենք ամեն ինչ էլ պետք է դիմանանք ու ամեն բան անցողիկ է։ Վերջ աղջիկներս, մսին ավելացել եմ բանջարեղենից գազար, դդմիկ, սող, սխտոր, սողը եւ սխտորն արդեն նախապես հարել էի, հա, որպեսի համասեր լիներ, ես չեմ սիրում կոտլետի մեջ, երբ որ սողը երևում է, համեմունքներ ձել եմ աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, մի փոքր կոմինո եւ կտրատած թարմ համեմ եմ ավելացրել, իհարկե հավկիթ մեկ հատ եւ չորահաց եմ դրել, հիմա այս ամենը կխառնեմ եւ կտապակենք։ Այսպես կոտլետը շատ ավելի հյութեղ է լինում եւ արդեն ինչպես ասացի, շատ ավելի օգտակար եւ վիտամիններով հարուստ է ստացվում։ Մամուս թուք է սարիզա։ Ձեք միտի։ Ձեք միտի։ Ես ավասեր միսիկ։ Միսիկ ունեք, դու միսիկ սիրում ես պստի։ Միսիկ կաչոքա։ Միսիկ կարտոշկա է սիրում։ Այ մաղջիկ։ Մի փոքր կթողնեմ, որպեսի համերն իրարով անցնեն, հետո նոր կտապակեմ, լավ կլինի, որ նախորդ մեկ ժամ ժամ ու կես թողնեք սառնարանում, հետո նոր, իսկ քանի որ հիմա շտապում եմ, 15 րոպե կթողնեմ ու կտապակեմ։ Այս վերջստեղ ինձ մոտ կոտլետն եմ պատրաստ, և այստեղ էլ էսպեսի թեթև աղցան եմ պատրաստել, ու այրիկի ու աղջիկների ճաշը վերջ, խոհանոցի գործերը վերջացրեցի, թեպետ եւ հոգնած էի, բայց տեսակ կարոտել էի խոհանոցեր, այրիկի ու աղջիկները ճաշն է, հավի միսիկով, բրնձով, կաբաչկայով եւ կարտոֆիլով ճաշիկ եմ պատրաստել։ Աղջիկներս, վերջի կադրը որոշեցի լոգարանից, եկել եմ դեմքս մի փոքր խնամ եմ, քանի որ հիվանդանոցում մեկ այս հատվածում զգում եմ, որ շատ հյուղոտվել է, այս հատվածը չորացել է, մի խոսքով արդեն ասել եմ, որ այս տեզոնան իմ փոքրինչ ավելի հակված է հյուղոտ մաշկի, և այս հատվածը ավելի չոր,
Ինչևից է, որ չի դիմակտուն, հետո հասկացա, որ դիմակի ոչ տրամադրությունն է, ոչ էլ հոգնած եմ շատ, եվ ֆիզիկապես, եվ հոգեպես ավելի լավ է գնամ հիմա հանգստանամ, Արտուրին թեյ դրեցի, խոհանոցը կարգի բերեցի, մաման էլ էր հոգնած, երեխաների հետ ինքն էլ փոքր վատ առողջ, չուզեցա նորից իրենց հանրաբերել, հաց պատրաստեցի ընկերան, հավաքեցի, երեխաները մաման տարավ լվացացրեց, բարկացրեց, Էրիկն էլ շուտ քնեց. Իմ անկողնում հետը դրեցի իր անկողին քնել եմ, հոսամ գիշերը լավ կանցնի, այսօր հիվանդանոցում բավականի լավ էր քնել, թեպետ ցերեկը չքնեց, որովհետև քնահարամ եղավ, անընդհատ գալիս էին կամ սիստեման էին փոխում, կամ անալիզ վերցրեցին, խոսքով լողացնելու ժամը համընկավ այդ քնի հետ, լավ չէր քնել, կարծեցի, որ վերջ գիշերը չի քնելու, փորձեցի խաղացի, մուլտ դիտեցինք, մեքենաներով խաղացինք, Արտուրը երեք վատ էր զգում, իրեն չէր կարողացել գալ, փորձեցի եղածով զբաղեցնել իրեն, այդպես ժամի 9-ից քնեցինք, մինչև առավոտ ժամը 9-ից քնել է, թեպետ այն դեպքում, որ ժամը 4-ն էր, լսեմ, որ այդ թթվածնի ապարատը անընդհատ ծնգում է, դու միասա ոտից դուրս է եկել, ես էլ սովորել էի ձեզ, անընդհատ անջատում միացնում էի, հետո մտածում լավ ինչ անեմ, չի թողնում քնած տեղը ոտքին կապեմ, ասում 4-ից որ վեր կենա, հետո բայ ո՞նց եմ անելու քնելու ժամերը, ոչ ցերեկը կգնի նորմալ, ոչ գիշերը, ոչ էլ գիշերը հետևաբար, բռնեցի, մատին կապեցի, մինչև խորը քնեց, նոր փաթաթեցի, նորից ոտքի այդ հատվածին ու երկու նազկի հագցրեցի, որ ինչքան էլ իրար գա, թե չէ անընդհատ, որ անջատվում է, ծնգում է, ամեն մեկ վայրկյանը մեկ ծնգում է, ինքն էլ այդ ձայնից վեր էր կենում, այդպես ներս, կարևորը դուրս են գրվել, եկել ենք տուն, անցնենք մեր բնականոն ռիթմին, հուսամ դեղը տվեցի, անտիբիոտիկ էի նշանակել, խմել է, մինչև ամսի 26-ը պետք է խմի, միայն դա ու իր բժշկի հսկողության տակ վաղը սիտավերսնեմ, այսինքն օր վերսնեմ, որպիսի տանեմ բժշկին, տեսնի, պատմեմ ինչ է եղել, թեպետ արդեն իրենց իստորիան բացելով կտեսնի էլ, հա, ինչ է եղել, քանի օր է մնացել հիվանդանոց, ինչ բուժում է ստացել, այդպես ես, եկեք ձեզ այսքանը վրաժեշտամ, այս քանի օրը պարզ էր, որ այսպես է պետք է լիներ, մոտակա հաջորդ օրը չգիտեմ ինչպես կլինի, բայց կփորձեմ մարորյա ռիթմին հա ընկնել, առաջնել, այդպես, ինչպես դուք եք ասում, ամեն բան անցողիկ է ու կարևորը, որ հիմա ամեն ինչ լավ է, դեն սիրելն է, մեկ անգամ եվ շնորհակալ ձեր աջակցության և ինձ հետ լինելու համար, Էրիկին ուղված այդքան ջերմ խոսքերի համար, ովքեր դիտում են իմ վլոգները, բայց չեմ բաժանորդագրվել, կխնդրեին սեղմեի զանգակի կոճակը, ամենակարևորը անպայման լայքեք, որպեսզի վլոգը էլ ավելի տարածում գտնի, որպեսզի ալիքը մեծան աղջիկն այդ, եթե վլոգը դիտում եք, մեծ խնդրանք ունեմ, անպայման լայքեք, լայքերը միջոցով ալիքի տեսանելիությունը սկսում եմ շատանալ, այսինքն YouTube-ը սկսում է քո ալիքը տարածել այլ հարթակներում, ձեզանից դա ոչ մի բան չի խլելու, ոչ մի ժամանակ, ոչ մի բան, ուղղակի տեսնում եք, որ վլոգը դուրս է եկել, ընդամենը կարող եք սեղմել լայքի վրա և վերջ, մի խոսքով, չի երկարացնեմ, բարի գիշեր, մաղթեմ, թողորը բոլորիս համար խաղաղ բացվի, կհանդիպենք շատ շուտով, սիրելներս, բարի գիշեր.